Կապ չունի այդ բանի հետ, որ ասում ես այդ գիտակցումը կա թե չկա։ Կա այսպես հասկանում եք մի բան, էլի, որ մարդիկ ինչքան են ատում Հայաստանին։ Ուղղակի ատելությամբ են լցված Հայաստանի եւ հայ ժողովրդի հանդեպ։ Անկախ նրանից, թեկուզ Հայաստանն էլ մեղավոր լիներ, իրանք չպետք է ասեին նմանատիպ բաներ, այլ իրենք պետք է կանգնեին Հայաստանի կողքին, բայց ուրեմն տեսեք պաշտոնը ինչ է անում էլի մարդուն, երբ որ իրանք արդեն պաշտոնի չեն, ամեն ինչ անում են, որպեսզի այսօրվա իշխանությունների վրա գցեն ու ցույց տան, որ իրանք սրբեր են եղել ժամանակին, ու հիմի իրենք դատապարտում են այս իշխանություններին, որ իշխանություններն են պատերազմը սկսել ու մոռանում են, որ երբ որ Սերժ Սարգսյանը Ստեփանակերտում գնացել հավաքել էր ամբողջ էլիտային եւ ասում էր, որ նայեք տեսեք, այնպես չանեք, որ վաղը Ստեփանակերտ երգեք, այսինքն պահը այնց էր, որ արդեն ստիպում էին, որ իրենք պետք է հարցերը լուծեն, խոսքը Լավրովի պլանի մասին էր, որ իրանք պետք է 5 տարածքները պետք է հանձնեին։